Փաշինյանն ասում է, ճիշտ կլինի կիրակնօրյա պատարագներից առաջ եկեղեցիներում կատարվի օրհներգը։ Ինչ եք կարծում, եկեղեցում պետք է օրհներգ հնչի եւ դրոշը լինի։ Դե չեմ կարա ասեմ, բայց երևի պետք է, որ ասում է։ Ես հավատում եմ Փաշինյանին ու շատ հավանում եմ։ Դե Փաշինյանը շատ բան կարող ասի, դե հոգևոր հայրերի որոշելու բանն է, դա լրիվ ուրիշ ոլորտ է, էլի, հասկանում եք։ Խի հո դա էլ չպետք է ռեֆերենդումով որոշեն կամ ազգային ժողով։ Իմ կարծիքով եկեղեցում պետք է միայն պատարագի եւ մեր պատարագ հնչի միայն, չէ, չեմ ընդունում։ Ինձ թվում է կարիք չկա։ Եկեղեցին մտնում ենք, մոմը վառում ենք, աղոթքը լսում ենք, դա լրիվ բավարար է։ Ոչ, էդի բանը ազգային ժողովը չի։ Այդ եկեղեցին միայն հայր մերը պետք է հնչի։ Եթե մինչև հիմա չի հնչել, ուրեմն չպետք է հնչի, չէ՞։ Կարծում եմ, որ չէ։ Ճիշտն ասած, չգիտեմ, բայց իմ կարծիքն է, որ չէ, չի կարելի։ Այո, ընդունում եմ, հա։ Ես իրան շատ էլ սիրում եմ Փաշինյանին։ Երևի Հայաստանի Հանրապետության համար դա մենք պիտի մեր ազգական բանը, ես 3 պատերազմի մասնակից եմ, 3 պատերազմի, եւ ես դրա համար հայկական ոճը բարձրացնելու համար երևի կողմնակից եմ։ Իհարկե օրհներգն հնչի ամեն ժամ, ամեն րոպե օրհներգը հնչի, օրհնված լինեն։ Այո։ Չեմ կարծում, որ օրհներգ պետք է հնչի։ Օրհներգը ուրիշ տեղեր պետք է հնչի, եկեղեցում ոչ։ Կարծում եմ, որ օրհներգը շատ կարևոր է։